Բարև բոլորին, այս տեսանյութում լուսնային 22-րդ օրվա վերաբերյալը, որը սկսվում է ապրիլի 1-ին, գիշերը ժամը 04:12 րոպեից մինչև ապրիլի 2-ը, գիշերը, առավոտյան արդեն, 05:07 րոպե, և երբ լուսինը լինում է արդեն 22-րդ օրական, նա կանգ է առնում. Կանգ է առնում 04:16 րոպեից, մինչև 08:05 րոպե, եթե շատ շուտ եք արթնանում և որևիցե գործ եք ուզում անել այդ օրը, թեկուզ հողի հետ կապված, թեկուզ ցանկացած գործունեություն, որովհետև այնտեղ մինչև ժամը 08:05 կարող ցանկացած գործ անել, ապա փորձեք չանել, որովհետև լուսինը կանգ է առնելու, իսկ եթե լուսինը կանգնած է, ապա ոչինչ պետք չէ սկսել. Օրվա գույնը դամանուշակագույնն է և կապույտը։ Օրվա քարերն են՝ յաշման, ագատը, սափֆիրը և նեֆրիտը։ 22-րդ լուսնային օրվա խորհրդանիշը դա փիղ գանեշան է, Շիվայի որդին, կոտրված ժանիքով, մագաղաթով, նաև գիրքն է և ոսկե է բանալին։ Փորձությունների օրը, բայց պասիվ և հիմնականում անհաջող, հատկապես լուրջ ձեռնարկումների համար։ Այսօր բարի գործերի օրն է, կատարեք բարի գործեր, կատարեք բարեգործություն, բայց ամենակարևորը ձեր մտքերը մաքրեք զայրույթից և բացասականությունից։ Ձեր գործողություններին ավելացրեք սեր և անկեղծություն։ Ձեր սեփական արարքներով ցույց տվեք ձեր երեխաներին, թե ինչպես ապրել։ Իմաստությունը կօգնի ձեզ խուսափել բացասականությունից։ Այսօր նախապատվությունը տվեք բնական հյութերին։ Շատ գաղտնիքներ կարող են բացահայտվել։ Ովքեր դժվարանում էին որևէ հարցին լուծում տալ, ապա այսօր ձեզ մոտ նոր գաղափարներ կլինեն և կկարողանաք ամեն հարցին լուծում տալ։ Սովորաբար այսօրը կոչում են իմաստության օր։ Շատ քիչ կլինեն զգացմունքներ, ամեն ինչում կլինեք բավականին սառը, անգամ երեխաների հանդեպ։ Եթե ցանկանում եք ինքնակրթվել, ապա այսօրը կարող եք սկսել, ինչպես նաև կարող եք ձեռք բերել նոր գիտելիքներ տարբեր ոլորտներից։ Հետաքրքրությունը գիտելիքի հանդեպ շատ մեծ կլինի, բայց յուրաքանչյուր գիտելիք պետք է օգտագործեք լավի համար, այլապես նա կշրջվի ձեր դեմ։ Օրը կանցնի շատ հարթ և հանգիստ, նոր բիզնես հարկավոր չէ սկսել, բոլոր փակուղային թվացող խնդիրները կարող եք հեշտությամբ լուծել։ Տանը փոփոխություններ հարկավոր չէ անել, իրերը մի տեղաշարժեք իրենց տեղերից։ 22-րդ լուսնային օրվա հիվանդությունները համարվում են վտանգավոր։ Եթե այսօր հիվանդանաք, ավելի լավ է անհապաղ խորհրդակցեք բժշկի հետ։ Մի զբաղվեք ինքնաբուժմամբ, ռիսկի մի դիմեք։ Խոցելի է սրբանը և ողնաշարի ստորին հատվածը։ Հղիություն և բեղնավորում։ Այսօրը բեղնավորված մարդը երջանիկ և իմաստուն կլինի։ Լուսնային 22-րդ օրը ծնվում են ակտիվ մարդիկ, որոնք սովորաբար ապրում են մինչև խոր ծերություն։ Իրանք իմաստության ավանդույթների պահապաններն են։ Երբեմն մարգարեական պարգևներ ունենալով իրենք գերազանց ուսանողներ են, ովքեր հեշտությամբ ընկալում են ցանկացած դաս։ Իրենք շատ առողջ են լինում, մինչև խոր ծերություն։ Նա շնորհալի, աշխատասեր, ազնիվ և գործուն մարդ է լինում։ Նրա խնդիրն է կյանքում ավելացնել հոգևոր հարստությունը, պայքարել արդարության համար, սակայն նրան բնորոշ է անճկունությունը, սեփական իրավացիության համոզմունքը, ինչը միշտ չէ, որ դուր է գալիս շրջապատին։ Սա միակորն է ամբողջ լուսնային ցիկլի ընթացքում, երբ քաղցրեղենի օգտագործումը ցանկալի է, ինչպես միշտ շատ օգտագործեք բանջարեղեններ և ձկնեղեն։ Սանրվածք, այսօր կարող եք կտրել ձեր մազերը, միայն վնասված ծայրերը, սա կօգնի բայլավել շնչառական և արտազատվող համակարգերը։ Բայց կարճ անրվածքներ հարկավոր չէ անել, դա կարող է խնդիրներ առաջացնել ֆինանսական ոլորտում։ Ինչպես նաև հարկավոր չէ կտրուկ փոխել արտաքին տեսքը, նաև հարկավոր չէ սափրել ամբողջ գլուխը։ Մազերի ներկում, այսօր չի կարելի փոխել մազերի երանգը, եթե ներկեք բնական գույներով, ապա դա ձեզ կօգնի հասնել բարձրունքների, կբայլավի ձեր բիզնեսը և բարեկեցությունը։ Բիզնես և աշխատանք, անհաջող օրը ձեռնարկումների համար, ընդհանրապես, քանի որ 22-րդ լուսնային օրվա ձեռնարկումները հիմնականում մնում են թղթի վրա, բայց աշխատանքի ընդունելության համար հիանալի օր է։ Լավ օր է փիլիսոփաների, գիտնականների և հետազոտությունների համար,
Նրանք կարող են այդ օրը բացահայտում անել, ինչը մեծ նշանակություն ունի կյանքի պրակտիկայի համար։ Հարմար օր է պետական գրանցման և մասնավոր դպրոցի կամ ուսումնական դասընթացների բացման համար։ Այսօրը բացվող կարի դասընթացները, փափուկ խաղալիքների գործունեությունը կամ որևէ գործ, որը կապված է սղոցելու հետ, շատ բարեհաջող կլինի։ Հաջողությունը կուղեկցի նրանց, ովքեր աշխատում են մեքենաշինության և տեխնոլոգիայի ոլորտում։ Հրաժարվեք ճանապարհորդություններից, գործուղումներից և երկար ճամփորդություններից։ Այս նպատակների համար չափազանց անբարենպաստ ժամանակահատված է, նաև վթարի վտանգ կա։ Խորհուրդ չի տրվում առևտուր անել, դատի տալ, անշարժ գույք ձեռք բերել։ Ժամադրություններն ու ռոմանտիկ հանդիպումները նույնպես պետք է հետաձգեք ավելի ուշ։ Զգացմունքները լարված են, հնարավոր են խանդի բռնկումներ, որոնք հարաբերությունների խզունք առաջացնեն։ Անծանոթների հետ շփումը պետք է ևս սահմանափակել։ Պետք է խուսափել ակտիվ շփումից, մի հաճախեք աղմկոտ միջոցառումների։ Ավելի լավ է այսօրն ամբողջությամբ նվիրեք ձեզ, մենակ մնացեք ինքներդ ձեզ հետ։ Օրը հարմար չէ ամուսնությունների համար, եթե ձեր հարաբերությունները հիմնված են նյութական հիմքի վրա։ Էզոտերիզմ. Այսօրը կարող եք զբաղվել գուշակությամբ, բայց ոչ քարտերով։ Կարող եք մեդիտացիա անել։ Այսօր ավելի հեշտ կկարդաք Սուրբ գրքերը, Աստվածաշունչը։ Այսօր վտանգավոր է նկարել տարածությունը, սահմանափակող նշաններ, թվեր, շրջանակ կամ քառակուսի։ Երազները սովորաբար իրականանում են։ Եթե երազում գիրք, նամակ կամ բանալիք տեսնում, նշանակում է լուրջ փոփոխությունների շեմին եք, որից դեռ մեկ քայլ հեռու եք։ Երազների ճիշտ մեկնաբանմամբ դուք կարող եք բացահայտել այն խոչընդոտները, որոնք առաջանում են մեր կյանքի ճանապարհին։ Եվ իհարկե, լուսնային քարերը դա կապույտ ագատն է, կապույտ շափյուղան և հասպիսը։ Նրանք այսօրը ունեն մարդու վրա ազդեցության առավելագույն ուժ, ևս այն քարերի հետ, որոնք որ ես նշեցի տեսանյութի սկզբում։ Այգեգործության համար ինչ-որ կարևոր օր չէ, պլանավորման օրը պետք է ուղղակի նայեք, թե ինչ է կարել և ինչ պետք է դեռ անեք։ Եվ օրը երկու շաբթի է, դա լուսնի օրն է, էմոցիոնալ օր է, էմոցիաների ազդեցության օր է իհարկե։ Դա երկու շաբթին լի է, ինչպես սովորական, այնպես էլ անսպասելի իրադարձություններով, որոնց պետք է համապատասխան արձագանք տաք։ Եվ շատ հավանական է, որ մարդիկ ավելի բաց լինեն, արտահայտեն իրենց զգացմունքները, բացահայտ արտահայտվեն ցանկացած հարցի շուրջ։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։